Vai, mi-ați bătăc ca un acar corent că teșe găsesc în ciriavun cunem, mi-e vădut în ciriavun cunem. Când sunt pară nu anian, hametec, lerec, când sunt. Sirelia de năgisner. Hai asta ni gurțo, chisxanu țuna, aspes coțfat, xaucian gurțan tăci șarșiner co, ida can asnume ierku caa cacanu țun. Vorung spar numen hai cacan ierku petu țunneri goiuțiana. Arăcina. Արցախը հայտարարելով Ադրբեջանի մաս հրաժարվում է Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի եւ անվտանգության պաշտպանի հանձնառությունից եւ գեներացնում եւ խրախուսում է հակառուսական տրամադրություններ դրանք ուղեկցելով Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքական վեկտորը փոխելու գործանարար փորձելով Այս իշխանությունների կողմից անպատասխանատու վերաբերմունք է ցուցաբերում այն պատմական պոտենցիալի նկատմամբ որ նարկա է հայ-ռուսական հարաբերություններում։ Փաստ է, որ Արցախահայության թեկուզև նվազագույն անվտանգությունն այսօր ապահովում են Ռուսաստանի Դաշնության խաղապահները։ Եվ հասարակական քաղաքական գործընթացներում հակառուսական մանիպուլյացիաները չեն նպաստելու Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության առջև ծառացած նախ եւ առաջ անվտանգային խնդիրների լուծմանը։ Հայ ժողովուրդը ծանր ճակատագրական հարվածներ է ստացել, երբ Հայաստանը վերածվել է գլոբալ աշխարհակաղակական ուժերի միջև բախման թատերաբեմի։ Հայաստանում այդ ուժերի միջև բախման նախադրյալների ստեղծումը կամ նրանց միջև հակասությունների խորացումը կործանարար է երկրի համար։ Հարավային Կովկասի անվտանգության ճարտարապետությունը հաշվի առնելով տարածաշրջանի ժողովուրդների էթնոկրոնական կազմը, ռեսուրսները, տարածքի հաղորդակցային պոտենցիալը, ինչպես նաև փոխադարձ զսման ուժերի եւ միջոցների բաշխումը, պետք է նվազագույնի հասցնի ռազմական գործողությունների ռիսկը։ Առնվազն քաղաքական կարճատեսություն եւ արկածախնդրություն է կարծել, թե նման անվտանգային ճարտարապետություն կարելի է կերտել առանց Ռուսաստանի մասնակցության։ Հայ ժողովրդի մի էական հատված Արցախյան հակամարտության արդար կարգավորումը եւ թուրքական երկու հարևան պետությունների հետ խաղաղ համակեցությունը պայմանավորում է Ռուսաստանի ակտիվ ներգրավումով։ Հետևաբար անհասկանալի եւ անընդունելի է տարածաշրջանում Ռուսաստանի այսօրվա չեզոք կառուցողական միջնորդական քաղաքականությունը։ Առ այդ առաջինը Հայաստանի իշխանությունները պարտավոր են վերադառնալ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի պաշտպանության հանձնառությանը, դադարեցնել Հայաստանում հակառուսական տրամադրությունների տարածումը եւ խրախուսումը, պատրաստ լինել ինքնուրույն լուծելու երկրի առջև ծառացած խնդիրները մեղքը ուրիշի վրա գցելու փոխարեն։ Հայ ժողովուրդը ի վիճակի է դա անելու եւ կոչ ենք անում Ռուսաստանի իշխանություններին հավատարիմ լինել տարածաշրջանում պատմականորեն ստանձնած անվտանգության հանձնառությանը, գործուն ու արդյունավետ քայլեր ձեռնարկել ապահովելու Քաշաթաղի, Լաչինի, Միջանցկով մարդկանց Եվ Բեռների անխոչնդոտ երկկողմանի տեղաշարժը։ Շնորհակալություն։ Հադևոս Ավետիսյան։